Նոյեմբերի 3-ին կեսգիշերն անց Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ոստիկաններն ազատան Գյումրի ավտոճանապարհին ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու մեքենայով հանդերձ Ախուրյանի բաժին են տեղափոխել 21 և 27 տարեկան գյումրեցի երիտասարդների։ Մեքենայի զննությամբ հայտնաբերվել են մոխրագույն զանգվածով կաթուցիչներ, մոտ 15 գրամ քաշով դեղնականաչավուն կանեփանման բույսերով փաթեթ և մարիխուանայի նմանվող զանգված մի քանի գրամ քաշով։ Վարորդը հայտնել է, որ հայտնաբերված թմրամիջոց է։ Երիտասարդերն ու դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Ախուրյանի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։